Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Էշ այստեղ դուս ա տվել, ոնց ա, հա, էլի որ իրա խելքից ա, որ իրա նման անասուններին են ընտրում, իրանց խելքից ա, նորից կեթան իրանց խելքով, հետո կասեն էշ էշ ընտրի, մեր ժողովուրդն էդ ա։ Մենք անում ենք, հետո փոշմանում ենք։ Դե վարչապետն ասում է, դարդուցավ չունենք, աղքատ քաղաքացու հոգսով պետք է զբաղվենք, ճիշտ է ասում։ Չէ, շատ սխալ ասում, հենց աղքատի հոգսով պետք է զբաղվի, որ բարձրացնի, այդ աղքատությունը վերացնի գոնե մի ինչ-որ չափի տոկոսով։ Բա ով պետք է անի, բա ինչի համար են քեզի դրել։ Չէ, թող գնա вообще, թող չլինի, ոչ վարչապետ լինի, ոչ բան, դու ժողովուրդն ինքն իրան ապրի, կա տես տես բան։ Ոնց քաղաքացին ուրեմն չելավ, չելավ, իրա չափ խելք չունեցավ։ Էս գյուղը, էս գյուղը, գիտես ինչքան ուսանողներ ու ես ինչեր ա տվել։ Ինչ բժիշկներ ա տվել, հանրաճանաչ, ինչ ամեն ինչ ա տվել, բայց այսօր խեղճ երեխեքը թափառում են, ահա։ Ջահել երեխեքը թափառում են, ինչի թափառեն, մի հատ զբաղվելու տեղ չկա։ 10,500 դրամ ա, մի կանեստր սալյարկեն, 12,000 դրամ պարարտանյութն ա, որ մի գյուղացին կտա կառնի։ Այ, բայց վարչապետն ասում է, որ քաղաքացին Տո վարչապետ գլուխ պատին ա տվել, ոտերն է սարերին ա տվել, հələ թող գտնանք այդքան ա։ Սուտ ա ասում։ Դա քաղաքացին ասենք աղքատ է, այդ քաղաքացու հոգսը կառավարությունը պիտի հոգա։ Գյուղացի, գյուղացին, մի գյուղացի կարա այսօրվա պայմաններով չչափազանցնեմ, չչափազանցնեմ, գիտեք ինչքան։ Առնվազը, առնվազը Երևանի բնակիչներից մի գյուղացին կարա 30 ընտանիք պահի։ Եթե նորմալ վարուցանք անեն, ասենք հաց վաստակեն, տանեն ծախեն, իրանց այդ բնամթերքը եւ այլ եւ այլ, չկա, ոչ մի բան չկա։ Այսինքն կառավարությունը պիտի պայմաններ ստեղծի։ Դա որ չստեղծի, որտի՞ց անա։ Այ քուր ջան, որտի՞ց տան, մարդիկ որտի՞ց տան, առնեն, բերեն, չկա, հա, գարնանացան պետք է անեն, չկա։ Թանկ ու կրակ, սալյարկեն թանկ ու կրակ, որտի՞ց առնեն։ Փոխանակ իրանք ասում են, մի հատ սուբսիդավորում անեն կամ եւ այլ եւ այլ, մի հատ նորմալ հարցերի պատասխանեն, հեչ վերջնա չէ, ընտրությունից ընտրություն գալը, մենք գնում են նստեր ենք այս ժողովրդի ջանին ու փախնում եթում են։ Աշխատանքով ապահովեիք, ամեն ինչով ապահովեիք ժողովրդին։ Իր խելքից չի, որ քաղաքացու խելքից։ Քաղաքացին ինչ անի, որ աղքատ է։ Ուր է թան աշխատեն։ Ուր է թան աշխատեն։ Լավ, աղքատ քաղաքացին կառավարության հոգսն է, Փաշինյանն ասում է, մենք էլ դարդուցավ չունենք, աղքատ քաղաքացու հոգսով պիտի զբաղվենք։ Դե, մի ասում է, այնքան բան ասում։ Ճիշտ բան չի ասում։ Դե աղքատությունը միտեղ ճիշտ ասում, մեր գլխում է, որ մենք մեր նմանները ծեն չտան իրան, որ ասենց աղքատություն չլինի մեր համար։ Այդ մի բանը ճիշտ է ասում, որ իրան նմանի ծեն չտանք։ Իսկ ամեն դեպքում աղքատ քաղաքացին կառավարության հոգսն է։ Կառավարություն կարող աշխատատեղ ստեղծի, մեր նմանները տան աշխատեն։ Իսկ եթե քաղաքացին աղքատ է, ամեն դեպքում կառավարության հոգսն է։ Բա ում հոգսը։ Դե վարչապետն ասում է, դարդուցավ չունենք, աղքատ քաղաքացու հոգսով ապրենք։ Ով ասում է, թող ասի։